Այս վարժությունը նախատեսված է վերևի մկանների համար, այսինքն ստեղամյուսային հարվածի համար։ Պետք է ձեռքերը դրվեն ծոծրակին, արմունկները չի կարելի ծալել, պետք է բացված աշխատել և ամենակարևորը շնչառության մասին է, որ պետք է շատ ուշադրություն դարձնենք, այսինքն ամեն բարձրանալուց պետք է արտաշնչենք բերանով և պետք է արմունկները չծալենք, բացված աշխատենք, պետք է կենտրոնանանք վերևի հատվածի մկանների վրա, այսինքն ամեն բարձրանալուց լարվածությունը պետք է տանք վերևի հատվածի վրա և իջնենք հանգստանանք։ Բարձրանանք վերևում, արտաշնչենք, իջնենք, շնչենք, արտաշնչենք, շնչենք։ Այս վարժությունը կարող եք կատարել 3 անգամ, այսինքն 3 պատխոդ, ամեն պատխոդից նախնական կարող եք կատարել 20 անգամ, այնուհետև քիչ-քիչ ավելացնենք քանակը, այսինքն ամեն պատխոդը 20, 20, 20, այնուհետև ավելացնենք, մինչև լավ զարգանա մկանները և լավ վառի։ Վարժությունը պետք է կատարվի այնքան քանակությամբ շատ, ինչքան որ պետք է այրի մկանները ու չկարողանաս էլ կատարել վարժությունը։ Նորից ցույց տամ։ Աշխատում ենք այսպես։ Հիմա վերջում կարող ենք մի փոքր պահել, այսպես որ լավ վառի, ամենավերջինը, նոր հանգիստ լրացնել ու հանգստանալ։ Մեկ րոպե կարող ենք հանգստանալ, այնուհետև շարունակենք։